Facebook սոցիալական ցանցի Edge-ը մի ամբողջ իշխող ուժի մտահոգության թեմա։ Խոսքը մարդու իրավունքների պաշտպանի Facebook-յան պաշտոնական Edge-ի մասին է, որը շուրջ վերջին օրերին բավական մեծ աղմուկ է բարձրացել։ Գաղտնիք չէ, որ մարդու իրավունքների արդեն նախին պաշտպան Արման Թաթոյանը մեր հասարակության շրջանում ամենաբարձր հեղինակություն վայելող պաշտոնյան էր։ Դայն ըն վկայել նաև վերջին ամիսներին արված բազմաթիվ ու բազմաբնույթ սոցհարցումները։ Saideb, իսկ հիմա բուն խնդիրը, արդեն 3 օր է իշխանության ներկայացուցիչները ահազանգում են։ Արման Թաթոյանը Պաշտոնավարման ավարտից հետո նորընտիր ՄիՊ-ին չի փոխանցել ՄիՊ Facebook-յան պաշտոնական էջի գաղտնաբառը։ Ու գործի է դրվում պաշտոնական քարոշչամեքենան ու հանրության շրջանում ամենաբարձր հեղինակություն ունեցող Պաշտոնյայի դեմ արշավ, սկսում։ Վարչապետի աշխատակազմի ղեկավարի տեղակալ Տարոն Չախոյանը գրում է. ՄԻՊ-ի նախկին ապստպան Արման Թաթոյանը յուրացրել է Մարտուիրագունքերի ապստպանի Facebook-յան պաշտոնական էջը եւ չի վերադառնում ՄԻՊ աշխատատազմին։ Այն պատկանում է ՄԻՊ գրասենյակին եւ առնվազն աշխատանքային էթիկայի տեսանկյունից։ Պետք է փոխանցվեր Մարտուիրագունքերի հաջորդ ապստպանին, որն արդեն ստանձնել է ապստպանի պաշտականությունները։ Չի ոշանում նաև Թաթոյանի արձագանքը։ Նախքին մի պնշում է. «Այս մանրախնդիր հարցին չի անդրադառնա, եթե չլիներ սկսված արշավը հանդրային լայն ռեսուրսների ներգրավմամբ»։ Որոշ մանրախնդիր մարտիկ Երկրի գործադիր իշխանության ռեկավարի աշխատակազմի մակարդակով զբաղված են երկրի համար կարևորագույն գործերը։ Պարզվում է Մարթու իրավունքների պաշտպանի Facebook-յան էջի գաղտնաբառն են որոնում իբր պետական միջոցներով զարգացած էջը չի վերադարձվում Հանրային հերոստանգերության պաշտոնական կայքն ու Facebook-յան էջն էլ երկրի արդեա կան հարցերը թողած ու հարցը համարելով ֆունդամենտալ կարևորության սկսեց առաջինը հրապարակումներ անել բացահայտ ցույց տալով իր քաղաքական կողնորոշումը Թաթոյանը հիշեցնում է երբ ստանձնել է Մարթու իրավունքների պաշտպանի պաշտոնը Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանի Էջնար հասարակ չի եղել։ Նրանից առաջ Պաշտոնավարաց մարդու իրավունքների պաշտպանն ամբողջությամ բակել էր բոլոր Էջերը կամ տարել իր հետ։ Շկարևորելով այս հանգամանքը Թաթոյանն այս հարցը առհասարակ չբարձրացանել եւ բացառապես իրանցական միջոցներով ցածել նոր Էջ։ Քանի որ ին պաշտոնավարման մինչև վերջին օրերը ողջ աշխատակազմով եղել ենք դեր ցանրաբեռնված կոնկրետ գործերով նման հարցերով զբաղվելու ժամանակ ընթարարած չեն ունեցել ինքës Facebook-ի տեխնիկական լուծումներին կամ հարցերին չեմ տիրապետում դրանից բացի քանի որ Edge-ը մի քանի ադմին է ունեցել Թյուրի մացա բար Edge-ում կատարվել են փոփոխություններ որոնք լրացուցիչ մի քանի ժամանակատար խնդիր էին առաջ բերել բացի այդ խնդիր էր առաջացել իմ Instagram-յան անձնական էջը Facebook-ից առանցացնելու հարցում Հաթոյանը բնդոմ է, որ այս ամենի մասին տեղեկացրել է, է նաև Մարթու իրավունքների նորընտիր պաշտبانին։ Երկուսով այս փոքր հարցը քննարկել ու վաղուց ամուր փակել են։ Նաև հորդորել է Facebook-ում ապրող եւ Facebook-ով ապրող պաշտոնյաներին գործանել։ Facebook-ում երկիր կառավարելով աղետի առաջ է կանգնեցրել մի ամբողջ ժողովրդի իրական վտանգի տակ եկ դրել մեր պետականությունն ու անվտանգությունը։ Գրել է Արման Հաթոյանը գնալով ավելի եմ համոզվում, որ մեր պետությունն ու պատասխանատու պաշտոններ вороրս բաղացնողների կյանքի առաքելությունը ոչ թե հայաստանի պաշտպանությունն է, ու պետության անվտանգությունը, սոմանային բնակավայրերում ցյուղերում ապրող մարդկանց վիճակը, այլ Facebook-ի էջերն ու լայքերը եւ վիրտուալ կոմֆորտ իրականությունը։ Նախին ՄԻՊ-ը նաև տեղեկացրել է, որ փետրվարի 24-ին նոր ՄԻՊ փոխանցվել է Twitter-ի պաշտոնական էջը Facebook-յան խմբերը, կփոխանցվի նաև Facebook-ի գլխավոր պաշտոնական էջը։ Ամենակարևորը, Հերուտ Արեկ ձեր зерքերը մարդու իրավունքների պաշտպանի հաստատունից սա պայքարով կայացած կառույց է։ Չփորձեք այն ծառայեցնել ձեր քաղաքական նպատակներին, ասել է պաշտպան Արման Թաթոյանը։ Պաշտպանի Facebook-յան պաշտոնական էջը ռոպեներ առաջ <th>թարմացվեց՝ աշտեն Միփ Քրիստինե Գրիգորյանի նկարով։